Ես նախ ուզում եմ տեղեկացնել, որ պաշտոնապես հաստատվել է երկու Իրանի քաղաքացիների ձերբակալման փաստը, ՆԳՆ-ն Մարևան երկրի հաստատել է արդեն։ Երկրորդ ռիմարկա որպես, ես ուզում եմ իմ գործընկեր Գեղան Մանուկյանի կողմից հրապարակված այդ տեսանյութը համարել ինձ համար արժանահավատ, որովհետև այդ ուղերձը նախորոք մշակված էր և այնտեղ տեղ են գտել կոնկրետ և վստակ նախորոք լավ մշակված ձևակերպումներ։ Ես իդեպ ասեմ ավելին, դուք ի պաշտոնե պարտավոր եք իմանալ պատերազմի սկսելու մասին, դա ձեր հիմնական առաքելությունն է՝ պաշտպանել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը, բնական և նորմալ է, որ դուք պետք է իմանայիք պատերազմի սկսելու մասին։ Ժամը և ուղղությունը կարող է, չգիտեմ, հետախուզությունը լավ չէր աշխատում։ Հիմա ինչ վերաբերվում է սահմանին տեղի ունեցող իրավիճակին, դեք մենք բոլորս լուսնից չենք իջել և այստեղ ապրում ենք և ամեն ինչ տեղի ունեցել մեր աչքի առաջ, արձանագրված են կոնկրետ փաստեր, թե ինչ է տեղի ունեցել, թե ինչը ոնց է տեղի ունեցել, ինչի հետևանքով է տեղի ունեցել, և այդ ամբողջ արձանագրված ինձ ուղղակի մի բան է ամենակարևորը հետաքրում, որ կա նոյեմբերի 9-ի պայմանագիր հայտարարություն, որտեղ առաջին կետում ասված է բոլորը մնում են իրենց տեղերում, հետո կա վերապահում, թե որտեղից են որ օրը դուրս գալիս։ Հիմա դա չէր վերաբերվում Կովսականի, Սանասարի կամ եթե կուզեք Զանգելանի, Կուբատլոյի, որպեսի միջազգային տերմիններով հասկանալի լինի, տարածքներից, մինչդեռ հրաման է եղել դուրս գալու այդտեղից, վերադառնալու ձեր օգտագործմամբ Սովետական Հայաստանի պետական սահման, ինչը իմ հասկանալով մի քիչ դժվար է, որովհետև այդ հատվածում Սովետական Հայաստանի պետական սահմանը ստեղծում գոյություն չի ունեցել, կա պետական սահմանի մասին օրենք, հիմա ցավոք սրտի Հայաստանում կա սահմանադրություն, որտեղ կա 6-րդ հոդված, օրենականության սկզբունքը, որ պետական պաշտոնատար անձինք իրավասու են կատարելու այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ և օրենքներով։ Հիմա հարցը հետևյալն է, խնդրում եմ ձեզ, 30-20 վայրկյան, խնդրում եմ ձեզ, ինձ ասեք, նման որոշում կայացնելիս սահմանադրության կամ օրենքի որ կետով եք առաջնորդվել և ձեր որը լիազորությունն եք իրացրել նման որոշում հրաման տալուց զորքերը բերել Հայաստանի Սովետական սահմանին կանգնացնելու։ Շնորհակալ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Չէ, չի կարելի սահմանության մասին, ցավոք սրտի կա սահմանադրությունը, անընդունելի է յուրաքանչյուր բան։ Շնորհակալ եմ, հասկացա ինչ։ Հարցի համար, պարոն Ղազարյան, իրականում կարծում եմ, որ վերջին 7 ամսվա ընթացքում գուցե 8 այդ հարցին այնքան եմ անդրադարձել, որ նորից նույն բաները կրկնելու անհրաժեշտություն չկա, բայց ձեր կոնկրետ հարցին ուզում եմ տալ կոնկրետ պատասխան։ Որոշումը կայացվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու անհրաժեշտությամբ։ Շնորհակալ եմ։ Հա, ներողություն եմ խնդրում, այդ որոշումը չի կայացվել միանձնյա, որ այ մի մարդ որոշել է, որ այդպես գործի, պետք է այդպես գործի։ Դա կայացվել է քննարկումների, խորը վերլուծությունների, հնարավոր զարգացումների, համապարփակ վերլուծության արդյունքում։ Իհարկե հետո մարդիկ կային, ովքեր այդ քննարկումներին նստած մասնակցել են, հայտարարեցին, մենք ոչ մի բանից տեղյակ չենք։ Հա, տենց է, ցավոք սրտի շատ հաճախ է պատահում, որ երբ որ պետք է պատասխանատվություն ստանձնել, ոչ մեկ չի ուզում պատասխանատվություն ստանձնի։ Ես ասում եմ, ես նախորդ հարցինի պատասխանն էլ ասացի, չէ՞, երբ որ հարց էր հնչում, ասում էր, որ հոկտեմբերի 19-ի առաջարկի մասին ոչ մեկ տեղյակ չի եղել, այդ ի՞նչ առաջարկա։ Ես ասացի, որ անվտանգության խորհրդին նիստ եմ հրավիրել, արտախորհրդանական ուժերի հանդիպման եմ հրավիրել, բայց ասացի, որ իրանց հրավիրել եմ, ասել եմ ձեզ չեմ հրավիրել, որ դուք պատասխանատվությունը ինձ հետ կիսեք։ Ես հրավիրել եմ ձեզ ուղղակի տեղյակ պահելու, որովհետև այս հանգամանքները չեմ կարող հեռուստաուղերձ անել և հրապարակել, որովհետև կարող են իրադարձությունները, ինչպես և կանխատեսում էի, այլ կերպ զարգանալ։ Եվ ես ասացի, որ ես այո պատասխանատվությունը ամբողջությամբ վերցրել եմ և վերցում եմ իմ վրա։ Առաջ նո մեր քաղաքական ուժն էլ է ընդհանուր առմամբ այդ պատասխանատվությունը ստանձնել, բայց անհատական պատասխանատվությունը այո ինձ վրա է, այո ինձ վրա է, և նաև այդ անհատական պատասխանատվությունը կրելու վճռականությամբ է, որ մենք գնացել ենք արտահերթ խորհրդանական ընտրությունների, դուրս ենք եկել ժողովրդի առաջ,
դուք բոլորդ հնարավորություն եք ունեցել բոլոր մեջբերումները անել, բոլոր վիդեոները տարածել, ինչ տեղեկատվություն կա հրապարակել եւ եղել են շրջանակներ, որ ինչ տեղեկատվություն հնարավոր է եղել հորինել, ամեն ինչ հորինել են։ Եվ ներկայացրել են հանրությանը, հանրությունը կշռել է, դատել է եւ կայացրել է որոշում։ Եվ կարծում եմ այդ որոշումը կայացրել է նաեւ այն պատճառով, որ ես ի հեճուկը սպասումների չեմ եկել ասել, վայ գիտեք ժողովուրդ ջան, ես չգիտեմ, ես ասել եմ, ես ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա։ Եթե մեղավոր եք փնտրում, այո, ես եմ մեղավոր, եթե պատասխանատու եք փնտրում, ես եմ պատասխանատուն, եւ ես հանձնվում եմ ժողովրդի դատին։ Կոնկրետ հարցին տալիս եմ կոնկրետ պատասխան։ Որոշումը կայացվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու եւ ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Եվ եթե այդ որոշումը չկայացվեր, դա կներ աղետալի սխալ։ Եվ եթե առիթ կունենանք ոչ հրապարակային քննարկելու, ես կապացուցեմ դա։ Արձագանք։ Իրականում հետաքրքիր է։ Ներողություն եմ խնդրում։ Եվ ցույց կտամ այն պատճառահետևանքային կապը, որին անդրադարձա Տիկին Գրիգորյանի եւ պարոն Վարդևանյանի հարցերին ի պատասխան։ Շնորհակալ եմ։ Արձագանք, խնդրեմ Պարոն Ղազարյան։ Ինձ իրականում հետաքրքիր է, թե ես կարծում եմ, որ ստավ ոչ թե պետք է անել առանձին, որովհետև գաղտնիքներ ես մեծ հաշվով չունեմ իմ ընկերներից կամ մնացածից, բայց ամեն պետական շահից է բխում իրականում, որպեսզի քաղաքական համակարգը տեղեկացված լինի, թե ինչպիսի պատճառահետևանքային կապ գոյությունների գործողությունների մեջ։ Ամենայն դեպս, նոյեմբերի 9-ի համաձայնագրի երաշխավորը Ռուսաստանն է եղել, ամեն դեպքում։ Եվ այնտեղ, որ գրված է, բոլորը մնում են իրենց տեղերում, դրա երաշխավորը ևս եղել է Ռուսաստանը։ Դա փաստ է։ Հիմա դուք, ես ոնց հասկացա ձեր խոսքից, եթե մենք հիմա հրաման չենք տալի զորքերը դուրս բերել դեպի Հայաստանի, սովետական Հայաստանի սահման, լինելու են շատ վատ հետևանքներ։ Ինչ է ստացվում, որ Ադրբեջանը գնալու էր համաձայնագրի վրայով անցնելով ռազմական էսկալացիա սկսելու, եւ մի հարց է, գիտեք, եթե մենք ամեն անգամ պետք է ռազմական էսկալացիայից վախենալով, անընդհատ ինչ-որ մի բան փորձենք, մի հարց տամ ձեզ, էլի փամջի, կա արդյոք այդ, որից են կողմ, որ դուք որևէ քայլ չեք անելու ցանկացած ռազմական էսկալացիայի վտանգի, չգիտեմ, կա արդյոք որևէ կետ, որ կասեք, սա իմը չի, ես սա չեմ անի։ Տեսեք, ես այն ինչ որ ասում եմ, իրականում ես ոչ մի գաղտնի բան չեմ պատրաստվում ասել, եւ իմ ասելիքը, եթե ուզենաք, դուք ինքներդ հիմա մի րոպեում թղթի վրա կձևակերպեք, որովհետեւ ինչ եմ ասում, եթե ոչ հրապարակային ռեժիմում իմ ու պարոն Վարդևանյանի հարցու պատասխանի համատեքստով, որ մենք ձևակերպումներ անելիս պետք է ուշադիր լինեն։ Երկրորդը, երբ որ ասում եք, կա արդյոք գիծ, այդ որոշումները կայացվել են այդ գծի խորը ընկալման արդյունքում։ Այդ որոշումները կայացվել են այդ գծի խորը ընկալման արդյունքում, եւ ելի կոնկրետ հարցին տալիս եմ կոնկրետ պատասխան։ Որոշումը կայացվել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու նկատառումով, եւ իրականում մի քանի այլ դրվագներում, եթե մենք գործեինք նույն կերպ, շատ հավանական է, որ մենք չունենայինք մի քանի խնդիրներ, որ մենք ունենք այսօր։ Շնորհակալ եմ։